մեկ գավաթ սուրճի եմ հրավիրել Արտմեդ բժշկական կենտրոնի փոխտնօրեն, լոր ծառայության ղեկավար Արայիկ Ղարիբյանին։ Ես հիշում եմ իմ մանկությունը, մենք խաղում էինք ղայշ լախտի, ում եղբայրը բանակ էր գնացել, ուներ բանակից բերված են, կաշվել լավ, ռուսական բառն ասում, հա, պարտուպեյ։ Ինքը ամենան էր էլ այդ խաղացողների մեջ։ Նպատակ էիք դրել գալ եւ նվաճել մեծ քաղաքը։ Չէ, նպատակ էի դրել դառնալ բժիշկ, հետ վերադառնալ հայրենի օջախ։ Բավականին հաճախ եղել է լուսահոգի հորս հետ վեճեր։ Մարդը ապրած սովետական հասարակությունում, կոմունիստ, պարտկոմ։ Ես արդեն լրիվ ուրիշ ազգայնական եւ այլ եւ այլ։ Դուք ձեր մեջ ինչ հայտնաբերեցիք, որ ինչ եք ընդունակ։ Անհնարին է։ Սու իստրիբիցելը, հա, ընկավ մեր հետևից, ուզում էր մեզ խփել, մեր բախտը բերեց, փրկվեցինք։ Այդ նույն ինքնաթիռում ես ու իմ ընկերն էինք, որը հիմա հոգևորական է, եւ ես միշտ որ իրեն հետ զրուցում ենք, ասում եմ՝ Տեր Սմբատ, Աստված գիտեր, որ դու իր ծառան ես դառնալու, հոգևորական, քեզ փրկեց, ես էլ քո ջրեր ընկած ապրեցի։ Ադմինիստրատիվ աշխատանքից կարելի է ասել փախաք։ Ճակատագրից չես փախնի։ Իմ հիվանդները շատ հաճախ են իմ մոտ սուրճ խմում։ Կյանքը ինչի համար կարելի է սիրել։ Ապրելու համար եւ ապրել սիրելու համար։ Մի գավաթ սուրճ Արայիկ Ղարիբյանի հետ, շաբաթ Երկրի եթերում։